Եկել է ժամանակը, որ մենք վերադարձնենք մեր հայրենիքը։ Իմ կարծիքով բոլոր այս խոսալու բանի հարցազրույցների ժամանակը շատ վաղուց անցել է։ Մենք կորցրել ենք մեր հայրենիքը, երբ որ 18 թվականի DJ Edik-ը եսին որ բոմժին բերեց Հերոս Աբաջանի պապիկի տեղ ու կերցրեց սաղիս, մենք հետո իմացանք զենչանեցինք։ Մենք կորցրեցինք մեր հայրենիքը, երբ որ կոռուպցիայի դեմ պայքարի լոզունգով այս թիմը եկավ ու առաջ օրվանից սկսեց լափել, բյուջետից բռնած մինչև Հայաստան համահայկական ֆոնդը վերջացրած։ Մենք կորցրեցինք մեր հայրենիքը, երբ որ այս քաղաքական թիմը դավադիր դավաճանված պատերազմով հարվածեց մեջքից մեր հայկական բանակը և հանձնեց հայրենի հողը։ Մենք կորցրեցինք մեր հայրենիքը, երբ որ ինքը այդքան տղա սպանելուց հետո եկավ եռաբլուր, որ տեսնի այդ պատկերը, քանի հոգու գլուխը ինքը կերել, ու մենք չկարացանք իրան պահենք։ Հիմա ես Նիկոլի պատճառով դարել եմ ասֆալտի պրոդյուսեր բոլոր ակցիաներին։ Այս անգամ ոչ թե ես կարծում եմ, որ մենք հաջողության կհասնենք, ես համոզված եմ, ինչքան էլ հիմա այդ ամպագորգոր չթվա, բայց հավատացեք, իմ մոտ այդ համոզմունքը հիմնված է ոչ թե ինչ որ էս հիացմունքի բանի, հա, էմոցիայի վրա, այլ իմ փորձի վրա։ Այո, ես նոեմբերի 10-ից կարելի ասել ակցիա համարյա բաց չեմ թողել ու ամենայն դեպս բոլոր հիմնականներին եղել եմ, եւ այս ակցիաների փորձն է ինձ հիմա համոզմունքներ շնչում, որտեղ այս անգամ իրոք լրիվ ուրիշ ձև է։ Մենք վերջապես, մենք հայերս Հայաստանը հետ կբերենք։ Հայաստանը օկուպացված է հիմա թշնամու կողմից, համ ներսից է օկուպացված, համ դրսից։ Ես համարում եմ, որ սա ազգային ազատագրական շարժում է։ Երբ որ մենք մեր հայրենիքը հետ բերենք, ոչ մի բան չի վերջանա, այլ նոր կսկսվի, որովհետև հայրենիքը նենց ջարդված, կեղեքված ու վիրավոր վիճակում է, որ ըստիս այ հիմնական դժվարությունները կսկսվեն այդ օրը, որտեղ պետք է այս հայրենիքը կառուցել նորից շատ ավելի լավ, քան ստենա եղել է մինչև այդ։ Այ էտ ամենա, ունակ իմ համար ամենամեծ խնդիրը, ամենադժվար խնդիրը էտա։ Կա մի հատ իրականություն, դու կարաս ընես երաժիշտ, կարաս ընես նկարիչ, կարաս ընես դվորնիկ, բայց դու պարտավոր ես այդ քո գործը անելուց, պատասխանում եմ ձեզ, լինել քաղաքացի նաև, պարտավոր ես այդ անտերը, չես կարա մենակ ընես հանճարեղ երաժիշտ կամ նկարիչ, քիչ է։ Ես համարում եմ, որ իմ տեղը ստեղ լինել շարքային միտինգավոր։ Այ հիմա մեր շարքը գնում է երթի։ Ես իրանց հետ գնալու եմ։ Ես գտնում եմ իմ ամենամեծ, այսպես ասած, միսիան դրան։ Գիտեք, ես կոչ չեմ անում, եկեք, բան եւ այլն, Արցախում, որը որ վտանգված այնտեղ ամենուր կրակում են երեք մեքենային քցե տրասայից, ձեր անհանգստությունով դուք չեք օգնում, սիրելիներս։ դուրս եկեք, ցույց տվեք, որ իրոք այս երկիրը պետք է թուրքի ձեռից հետ վերադարձի։ Էդ է սա հարցը։ Ձեզ ասեմ, ով որ կա, ինչքան կա, իհարկե կուզենայի, որ ավել լինի, բայց սենց ասեմ, մենք մեկը հաղթանակի կհասնենք։ Գիտեք, չէ՞ որակի հաշվի, ոչ թե քանակի հաշվի։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում ազգային արժանապատվությունը հրապարակայինորեն նվաստացնելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում Արմեն Գրիգորյանը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 226-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցանք կատարելու համար ձերբակալվել է։ Միաժամանակ քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել դատարան, նրա նկատմամբ կալանավորում է որպես խափանման միջոց կիրառելու համար։ Բողոքի մեջ, մասնավորապես ես ընդերցում եմ ժամկետները հանգերի առայն մեղանդրով նշեց, 24-ը հունիսի։
Հարթասպան։